Բարև հեռուստադիտող բարեկամներ, կարծում եք, որ համակարգչային ու բարձրագույն տեխնոլոգիայի զարգացման այս դարում գիրք սիրող ու գրքի արժեք նմացող մարդիկ այլևս չկան, չարաչար սխալվում եք, մեր ծրագրի ստեղծագործական խումբը ամեն անգամ համոզվում է, որ նման մարդիկ շարունակում են ապրել մեր շրջապատում, ավելին օրեցօր համալրել իրենց գրադարանները։ Իմ գրադարանում ծրագրի ստեղծագործական խումբը այս անգամ գտնվում է Մարտակերտի շրջանի Դրմբոն համայնքում, և այստեղ մենք հյուրընկալվել ենք համայնքի միջնակարգ դպրոցի տնորեն Սիրուշ Ալավերդյանի անձնական գրադարանում։ Եթե հետադարձ հայաց ձգեմ իմ անցյալին, ապա հիշողություններս ինձ տանում են դեռևս դարական դասարան, երրորդ, չորրորդ դասարանները։ Մենք ունեինք առաջին ուսուցչուհիս տիկին Հովսեփյաններ, Փարանձեմ Հովսեփյանը։ Առաջինը նա մեզ, մեր աչքերը բացեց, մեզ մոտ սեր առաջացրեց գրքի հանդեպ։ Հիշում եմ, դասերից հետո մենք երկարօրյա էինք պարապում, և ահա այդ ժամերին ընկեր Հովսեփյանը մեզ պատմում էր իր ընթերցած գրքերից։ Հիշում եմ նրա Սևանի ափին գիրքը, Վախթանգ Անանյանի Սևանի ափին գիրքը։ Ընթերցում էր իր իկոնը, հաջորդ առավոտը գալիս էր, ընթերցածը պատմում էր։ Ինչպիսի մեծ հետաքրքրությամբ էինք լսում պատմությունը, ընթերցածը, որ ինքը վերապատմում էր։ Եվ ահա ես կարող եմ ասել, հենց այդ տարիքից և այդ տարիներից ինձ մոտ առաջացավ մեծ սեր գրքի հանդեպ։ Եվ ահա մենք դասարանով, ընկերներով, խումբովին հաճախում էին գյուղի գրադարանը, և ինձ թվում է, թե այն ժամանակ ավելի շատ էին երեխաները, հերթ չկար գրադարանում, երբ որ գնում էինք, այո, և ամեն մեկը ցանկանում էր առաջինը ինքը գիրք վերցներ։ Հիշում եմ, մեր տնորենի, դպրոցի տնորենի կինն էր, տիկին Աշխենը, ինչպեսի ջերմությամբ էր ինքը համախմբում մեզ երեխաներիս, ուղղություն էր տալիս, որ գիրքը վերցնել, որը ընթերցել, որն է հետաքրքիրը, և այդպես մենք համարի ամեն շաբաթ գնում էինք գրադարան, և այնտեղից գիրք էինք վերցնում։ Ինձ թվում է, թե հենց այդ օրվանից արդեն մեզ մոտ մեծ սեր առաջացավ գրքի հանդեպ, ընթերցանության հանդեպ։ Տասերորդ դասարան ավարտելուց հետո ես ընդունվեցի Շուշիի տեխնիկոմը, մանկավարժական ուսումնարանը։ Ադրբեջանական միջավայր էր, այդտեղ նաև հայկական գրախանութում կար նաև հայկական գրքեր։ Հիշում եմ, մեզ հայոց լեզու գրականություն էր դասավանդում տիկին Ղազարյանը, Լարիսա Ղազարյանը։ Ինք ու նույնպես մեզ մոտ, ճիշտ է արդեն, մենք գիտեին գրքի գինը, գրքի արժեքը, որ գիրքը գանձ է, գիրքը մեծ հարուստություն է մարդու համար։ Եվ ահա, երբ որ գրախանութը գիրք էր ստանում, մենք հայկական սեկտորի բոլոր աղջիկներս, այո, լսում էինք գրախանութը արդեն գիրք էր ստացել, միանգամից գնում էինք։ Երևի ինչքան գումար ունեինք, ծախսում էինք գրքերին, այո։ Տիկին Ղազարյանը նույնպես մեզ ոգևորում էր, որ իսկապես վերցրեք գիրքը։ Նույնիսկ Ստեփանակերտ քաղաքը, որ մեզնից հեռու էր, ինքը միշտ կապ ուներ այդ խանութների հետ, այո, որտեղ որ գիրք էր վաճառվում։ Երբ որ լսում էր, որ ինչ-որ խանութ գիրք էր ստացել,
Իսկ ու մեզ ասում էր, որ Ստեփանակերտը այսինչ խանութում գիրք են վաճառում, նոր գիրք է, կցանկանաք դուք։ Իմ գրքերի մեծ ամասնությունը ես վերցրել եմ Շուշի քաղաքից։ Այո, երբ որ արդեն ես ավարտեցի ուսումնարանը, մեծ գրադարան ունեի տանը։ Նաև ամառային արձակուրդներին գնում էինք Երևան, Բաքու։ Ամեն գնալուց ես գիրք էի վերցնում։ Այո, վերցնում էի հատուկ ճամփրուկի մեջ, այո, դասավորում էի և այնտեղից բերում էի։ Այն այս բարարանները հիշում եմ, կարծես թե հենց այս պահին է, այս օրն է Բաքու քաղաքում, որտեղ այն ժամանակ Բաքու նաև հայկական միջավայր է եղել, այո, մեր հայրենակիցների մեծամասնությունը այնտեղ էր ապրում։ Համարյա Բաքու Սումգայիթ քաղաքները մեր հայրն են կառուցել, շինարարական աշխատանքներում մեր հայրն էին ընդգրկված։ Մոր եղբայրս, մորաքույրս Բաքու քաղաքում էին ապրում, հոր եղբայրս Սումգայիթ էր ապրում, այո, ամեն ամառ համարյա ես գնում էի, և ամեն գնալուց այնտեղից ես գրքեր էի վերցնում։ Այո, հիշում, մորաքույրս հետ այն խանութն էլ հենց աչքիս առջև մտնում էինք դուրը, ես դասավորված էր, այո, այո, ես գրքերից մեծ ամասնություն ես այնտեղից եմ առել, նաև Ստեփանակերտ քաղաքից, Երևանից, այդպես արդեն մեծ գրադարան ունեի։ Ամուսնանալուց հետո գրադարանը տեղափոխեցի արդեն ստեղ, երկու գրապահարան ունեի այստեղ, այդ երկու գրապահարանը լցված էր գրքերով, և նաև ունեի գրքեր, որոնք առանձին էի պահում ես։ Եվ ահա, երբ որ գաղթը սկսվեց, մենք արդեն ստիպված էինք արդեն թողնել գյուղը և հեռանալ, որպեսզի փրկվենք։ Երբ որ արդեն գնացինք Ստեփանակերտ, մերոնք մեկ-երկու անգամ հետ վերադարձան գյուղը։ Երբ որ հետ վերադարձան, ես ամուսնուս Վլադիկին ասացի, Վլադիկ, դու չես կարող ընտրել ընդհանուրի միջից վերցնել ինձ անհրաժեշտ գրքերը, բայց մի որոշ քանակով գրքեր ունեմ առանձնացված, այդ գրքերը անպայման կլցնես, մի մեշոկի մեջ կբերես։ Եվ ահա, երբ որ ինքը եկավ գյուղը, առաջինը այդ գրքերը մեշոկով բերեց, ինչքան ես ուրախացա, որ գոնե այդ գրքերը փրկվեց, բայց մեծամասնությունը մնաց գյուղում։ Երբ որ արդեն մենք վերադարձանք, տունը լրիվությամբ ավերված էր, ներսում ոչ մի գիրք չկար, բոլորը դուրս ներթափված, մեծամասնությունը լրիվությամբ դուրս ներթափված, կեղտոտված արդեն, ցեխի տակ, ձյուներ եկել արդեն, մի մասը պատրոտել էին, մի մասը այրել էին, բայց էլի ես կարողացա, այ այս գրքերը, կազմերը չկան, այո, այն գրքերը, որոնք որ հնարավոր էր, ես այդ գրքերը հավաքեցի, չորացրեցի, մաքրեցի, և ահա մինչև այսօր պահպանում եմ, որտեղ պետական գրքեր են, գրքեր կան, որ հիմա չկան։ Ես ունեցել եմ գրքեր, որոնք դեռևս 39 թվականից իմ տատի կողմից է փոխանցվել ինձ, որ եղբայրս նույնպես ավարտել է Շուշիի մանկավարժական ուսումնարանը, նա ուսանողական տարիներին էլի շատ գրքեր էր արել, հետո 39 թվականին, երբ որ ինքը մեկնում է բանակ ծառայության, նրանից հետո, ծառայությունից հետո անմիջապես սկսվում է հայրենական մեծ պատերազմը, և ահա մնում է պատերազմում, չի վերադառնում։ Տատիկս, որին մենք Ազի էինք ասում, այո, մի սնդուկ ուներ, որտեղ նա պահպանում էր իր որդու մասունքները, բոլոր նամակները, առած գրքերը, և ահա, երբ որ մենք արդեն հասունացանք, այդ ամենը ինքը ինձ նվիրեց, այ Հովհաննես Թումանյանի բոլոր ստեղծագործությունները, ընդհանուր գրքի մեջ և պոեմներնա, քարյակներնա, հեքիաթներ, պատմասկներ, բալադներ, այո, միջև գաղթը այդ գրքով ես առաջնորդվում էի։ Այն ժամանակ դա ինձ համար և հուշ էր, և մասունք էր, և գիրք էր, ամեն ինչ էր, որը ամեն անգամ, երբ որ ձեռքս էի առնում, անպայման հիշում էի իմ հոր եղբորս, այո, որ շատ խելոք, գրագետ ազնավորություն է եղել, և ահա այն ժամանակ ինչպեսի մեծ սեր և ինչպես է գնհատել գրքի արժեքը, որ ինքը այն ժամանակ այդպեսի գրքեր է արել, Ղազարոս Աղայանն է, Թումանյանն է, շատ գրքեր, հիշում եմ ձեռագիրը, ինչպեսի գեղեցիկ ձեռագիր, կարծես թե այս պահին աչքիս առաջ էր, իր ստորագրությունը, երբ է արել, որտեղից է արել, ում է, ում գիրքն է, այդ դրանք հիմա արդեն չկա, որ արդեն հիշողություն է դարձել։ Բազմաբնույթ է իմ գրադարանս, սկսած 5-րդ դարի մեր պատմիչներից,
ունեմ գրքեր։ Մինչև այսօրվա մեր ժամանակակից գրողները։ Եվ ավելի շատ ես ունեմ ծրագրային, այո, դպրոցում այն առարկաները, որ անցնում են, այն գրողները, որ անցնում են, համարյա բոլոր գրողներից ես ունեմ։ Ավելի շատ հիմա մեթոդական գրքեր ենք առնում, որ մենք մանկավարժ ենք արդեն, անպայման մենք պետք է միշտ կապ ունենանք գրքի հետ, միշտ գրախանութների հետ կապ ունենանք, եթե նոր գրքեր են հայտնվում, մենք առնում ենք, անպայման։ Ամեն գնալուց մի բան առնում ենք Ստեփանակերտ քաղաքից, կամ Երևան ենք գնում, աշխատում ենք, ամեն գնալուց մի բան առնենք, որպեսզի կարողանանք այն կորցրածը նորից հետ վերադարձնենք։ Շատ գրքեր ունեմ, որ նոր է, բարձի, եւ սրանք ես մեծ հաճույքով եմ արել, համարյա բոլոր գրողներինը, ահա, երբ որ արդեն ես ընթերցել եմ, տեսել եմ, այստեղ իմի է բերված բոլոր գրողների կյանքը եւ գործունեությունը, այո, եթե առաջներում մենք տարբեր ամսագրերից, տարբեր թերթերից, տարբեր գրքերից ընթերցում էինք, երեխաներին պարզաբանելու, մատչելի դարձնելու, հեշ դարձնելու, հետաքրքիր դարձնելու համար, բայց այստեղ արդեն Անուշ Սարոմյանը իմի է բերել այդ ամենը, եւ ահա սա մեզ համար շատ լավ է, այո, բոլոր համարյա բոլոր գրողները վերցրել եմ, այստեղից օգտվում ենք, երեխաներն էլ մեծ հետաքրքրությամբ, մեծ սիրով լսում են, եւ ես նաեւ փոխանցում եմ իմ մյուս ուսուցիչներին, մեր աշակերտներին, որոնք որ ցանկություն են ունենում, որպեսզի ընթերցեն, ավելի խորը պատկերացում կազմեն մեր գրողների կյանքի գործնեության մասին։ Պարուշ Սևակ, Եղիշե Չարենց, Աքսել Բակունց, այո, նրա ստեղծագործություն, երբ որ ընթերցում ես, ապա մոտոտ հոգեկան ապրումներ, հոգեկան ինչ-որ տրամադրություն առաջանում է գրողի ստեղծած հերոսների հանդեպ, որոնք ունեցել են դաժան ճակատագիր, բայց եղել են մարդկային հատկանիշներով օժտված։ Այո, մեր գրողների կյանքը, երբ որ ընթերցում ես, նրանց ապրած տարիները, նրանց ապրելակերպը, ինչպեսի դաժանությունների միջով են անցել, բայց ազնիվ է մնացել կյանքում, նրանք ոչ մի անգամ շահի հետևից չեն գնացել, նրանք ոչ մի անգամ փառաբանության հետևից չեն գնացել, նրանք ցանկացել են կյանքում միշտ մնալ ազնիվ եւ օրինակ հանդիսանալ գալիք սերունների համար, եւ ահա երբ որ ընթերցում ես, աշխատում ես դու էլ նմանվել, դու էլ լինել այդպիսինը, դու էլ նմանվել նրանց, այո, քո աշակերտների մոտ նույնպես այդպիսի սեր մանել կյանքի հանդեպ, շրջապատի հանդեպ, մարդկության հանդեպ, հայրենիքի հանդեպ, ծնողի հանդեպ, ընկեր բարեկամի հանդեպ, լինել միշտ ազնիվ, միշտ լավը ցանկանալ, ինչպես մեր ժամանակի գրողներն են այդպիսինը եղել, այս գրողները կարողացան կյանքը նկարագրել ոչ միայն հիմք ընդունելով իրենց ապրած ժամանակաշրջանը, այլ նաև կարողացան խոսք բացել ապագայի մասին, կողնորոշվել, եւ իսկապես նրանց խոսքը հետագայում այնքան ճիշտ կողնորոշվեցին, այնքան ճիշտ գնահատեցին ապագան, որ իսկապես նրանց նշածները իրականություն դարձան ապագայում, գրողի մեծությունը դրանում է կայանում, որ ոչ միայն կարողանում է անցյալը գնահատել, անցյալի մասին խոսել, իր ապրած ժամանակաշրջանի մասին խոսել, այլ նաև խոսել ապագայի մասին։ Այո, գրողի մեծությունը նաև կայանում է նրանում, որ նրա բոլոր ստեղծագործությունները համահունչ են դառնում բոլոր ժամանակաշրջանի համար, որտեղ կյանքը կարծես թե նորից կրկնվում է։ Մենք ուսուցիչներս պետք է մեր աշակերտների մեջ սեր առաջացնենք գրքի հանդեպ։ Եվ ահա այդ սերը մենք պետք է առաջացնենք հենց մենք ինքներս մեզնով։ Անցնում ենք Եղիշե Չարենց, Եղիշե Չարենցի կյանքը գործնեությունը, եթե մենք լավ նկարագրենք, բազմակողմանի բացատրենք երեխաներին, հետաքրքիր բացատրենք, ապա երեխայի մոտ սեր կառաջանա անպայման, ինքն նույնպես ինչ որ լսել է, իր աչքերով ընթերցի գրողի մասին կյանքը, գործնեությունը։ Մենք անպայման, երբ որ դասը տալիս ենք, երեխային պարտավորեցնում ենք, եւ մենք ինքներս ենք բերում դասի ժամանակ, ընթերցում ենք, եւ երեխային պարտավորեցնում ենք, որ տվյալ գիրքը արդեն կա, տվյալ գրողի ստեղծագործությունը գրադարանում կա, դուք ինքներդ նույնպես վերցրեք եւ ընթերցեք։ Տոնական օրերին, ասենք գյուղի ազատագրումն է, ասենք մայիսի 9-ն է,
միջոցառումները, երբ որ մենք կազմակերպում ենք, ապա այդ միջոցառումների ժամանակ ավելի շատ ընդգրկում ենք մեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գրողների ստեղծագործությունները, որովհետև այս վերջին տարիներին Արցախյան շարժման ժամանակ նրանք շատ ստեղծագործություններ են գրել, նվիրված մեր Արցախյան շարժմանը, կոնկրետ նշելով նաև հերոսներ, անուններ, օրինակներ բերելով, որպեսզի մեր աշակերտների մեջ սեր առաջացնենք դեպի եւ այդ գրողները, եւ այն հերոսներին, որոնց մասին նրանք գրել են, որոնք իսկապես կենթանի հերոսներ են, նրանք իսկապես եղել են պատերազմի դաշտում, նրանք մի մասը անմահացել են իրենց կյանքը տալով, իսկ մի մասն էլ ապրում են մեր շրջապատում։ Ինձ թվում է, ոչ մի բան կենթանի գրքին չի կարող փոխարինել, լինի հեռուստացույց, լինի համացանց, միևնույն է, ուրիշ բան է աչքերով ընթերցել, շուրթերով արտահայտվել, ինչքան էլ գիտությունը զարգանա, ինչքան համացանցը, հեռուստացույցը, ռադիոն, ինչքան էլ որ զարգանա, դրանք ոչ մի անգամ չեն կարող փոխարինել կենթանի գրքին։ Մենք մեր կյանքի փորձից դիտում ենք կինոնկարը, ընթերցում ենք գիրքը, ապա տեսնում ենք, որ իսկապես գիրքն է, որ մեծ շրջանակներ ունի, մեծ հնարավորություններ ունի, կյանքը բազմակողմանի, լայնակի նկարագրելու համար, իսկ այդ հնարավորությունները չունեն մշակույթի մյուս բնակավարները, ասենք կինոն, ասենք թատրոնը։ Համոզված եմ, որ այս գրքերը միշտ էլ մեր երեխաներին պետք կգան, միշտ էլ նրանք կօգտվեն։ Այո, ունեմ թորնիկներ, ճիշտ է, ցածր դասարանում են սովորում, բայց էլի երբ որ գալիս են, վազում են դեպի գրադարակը, այո, վերցնում են, նայում են, ընթերցում են նկարների, նույնիսկ ստատիկ տուր ընթերցենք, տանենք մեզ հետ, ընթերցենք, հետո կբերենք։ Ինձ թվում է, թե անպայման կշատացնենք, այո, անպայման կշատացնենք գրադարանը, որտեղ մեր կապը գրքի հետ է, նոր գրքեր լույս են ընծայվում, հրատարակվում են, առանձնապես մեթոդական դասագրքերը, լինի գրականության վերաբերյալ, լինի հայոց լեզվի վերաբերյալ, աշխատում ենք առնել առանձնապես բառարանները, գիրքը գանձ է, հնարավոր չէ, որ ասենք գրքից չենք օգտվելու, ցանկացած գրքից, լինի գրականություն, լինի պատմական, լինի մշակույթային, լինի, չգիտեմ, բոլոր գրքերն էլ պետքական են, այո, ինչին ձեռքը տանում ես, ուզում ես, որ այդտեղից մի բան կարող ես սովորել, մի բան կարող ես ավելացնել, մի բան կարող ես վերահիշել, ընթերցածը նորից ենք ընթերցում, նորից ենք վերահիշում, երբ որ սկսում ենք, արդեն չենք ցանկանում կտրվել, ասում ենք, գործը թող մի կողմ ունա, միջև արդեն վերջացնենք, նոր արդեն անցնենք գործի։ Մենք հայերս հատուկ ազգ ենք, ազգ, որ միշտ գերադասել է դպրությունը, գիրքը, ազգ, եթե ուրիշները գաղթի ճանապարհին հարստությունն են իրենց հետ տարել, ոսկին են իրենց հետ տարել, իսկ մեր հայերը դրա փոխարեն գիրքն են իրենց հետ վերցրել, և մենք պարտավոր ենք շարունակել և պահպանել մեր նախնիների մեզ ավանդած ժառանգությունը, սերը գրքի հանդեպ։ Իմ գրադարանում ծրագրի շրջանակում շարունակում ենք ծանոթացնել ձեզ ժամանակակից հայ գրատպության նորույթներին։ Հովհաննես Թումանյանի ստեղծագործությունները և մասնավորապես հեքիաթները, որոնք թարգմանվել են աշխարհի տարբեր լեզուներով, մշտապես հետաքրքրել են ընթերցողին։ Եվ ահա օրերս այդ հեքիաթներից բարեկենդանը թարգմանվել է նաև հնդկերեն։ Գաղափարի նախաձեռնողն ու թարգմանիչն է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դասախոս, խաղաղության դեսպան, ազգությամբ հնդիկ Սանթոշ Կումարի Արորան։ Վերջինիս խոսքով Թումանյանի հեքիաթներն ունեն մարդկային դրական արժանիքներ կերտող հատկանիշներ, ուստի նրա ցանկությունն է, որ այդ արժեքները ծանոթ լինեն բոլորին։ Իր նպատակն է ծառայել երկու ազգերին, նրանց տեսնել երջանիկ, և նա այս կերպ փորձել է աջակցել այս երկու ազգերին միմյանց հաղորդակից դարձնելու համար։ Թումանյանի սարքմանվել են արդեն նաև աղթամարը, տերն ու ծառան, սուտլիկ ոսկանը, որոնք սակայն դեռևս տպագրված չեն։
Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ Մաշտոցի անվան Մատենադարանի և Թեհրանի Փերիո կրթասիրած միության հետ համագործակցությամբ սեպտեմբերի 7-ին տեղի ունեցավ Ստեփանոս 6000 ջրի բեցու հանգիտագրքի շնորհանդեսը։ Իսկ գրքի առաջին շնորհանդեսը տեղի էր ունեցել Թեհրանում հուլիսի 19-ին։ Հանգիտագիրքը նվիրված է 17-րդ դարի երկրորդ կեսի և 18-րդ դարի Իրանահայ համայնքի պատմությանը։ Այս առումով գիրքն ունի պատմագիտական, աղբյուրագիտական և բանասիրական արժեքներ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը, բարձր գնահատելով Փերիո կրթասիրած միության նախաձեռնությունը, կազմակերպությանը պարգևատրեց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության ոսկե մեդալով։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության աջակցությամբ Հայաստանի Հանրապետության նախագահի դրամաշնորհի է շրջանակում։ Հայաստանի Հանրապետության նախագահի դրամաշնորհի շրջանակում Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության նախաձեռնած «Դուք մենակ չեք» բարեգործական նախաձեռնությունը մուտք է գործում նոր շրջափուլ։ 2016 թվականի հուլիսի 10-ի մեկնարկած «Դուք մենակ չեք» միջոցառումների և այցելությունների առաջին շարքը տևեց շուրջ 1 տարի և իր արդյունքները ամփոփեց 2017 թվականի ամռան կեսին։ Այցերի շրջանակներում հավաքված հուշերն ու մեր նորօրյա հերոսների մասին տեղեկատվությունն էլ հավաքագրվեց և դարձավ մի գիրք, որը շուտով կդառնա հայոց նորագույն պատմության լիարժեք էջն ու կփոխանցվի մեր մատաղ սերունդներին։ Ապրիլյա քարոզապատերազմի նահատակները գիրքը արդեն պատրաստ է տպագրության և շուտով կհայտնվի հայորդիների սեղանին։ Կարծում եմ, այս անգամ ևս մեր ծրագրի օգնությամբ համոզվեցիք, որ աշխարհում ամենամեծ գանձը լավ գիրքն է ու լավ գրադարանը։ Մնացեք բարով։